1991 թվականի հուլիսի 4-ին Լեռնային Ղարաբաղում արտակարգ դրությունը վերածվեց, սակայն արյունահեղության ծավալը դրանից չպակասեց։ Լղի մի խորհրդային վերջին ղեկավարի Պոլյանիչկոյի նախաձեռնած օղագործողությունը մեկամսյա դադարից հետո շարունակվեց Էրքեչ, Բուզլուխ և Մանաշիտ գյուղերի ուղությամբ, թեև հայ ղեկավարները հավաստիացումներ էին ստանում խորհրդային զինուժի չեզոքության վերաբերյալ։ Ես հիշում եմ մայիս ամսին, երբ որ հարձակում էր գնում ամբողջ Հայաստանի սահմանների տարածքում, ես առիթ ունեցա հանդիպելու Գարբաչովին, մոտ մեկ ժամ մենք երկուսով զրուցում էինք Հայաստանի իրավիճակի մասին։ Ես հիմա մանրամասն այդ զրույցի մասին չասեմ, չնայած կարծում եմ, որ այդ հանդիպումը որոշ չափով մեղմեց իրավիճակը, բայց այդ զրույցի ժամանակ Գարբաչովը որոշակիորեն դժգոհություն հայտնեց, որ մենք թույլ ենք տվել, որ հայ հեղափոխական դաշնակցությունը մուտք գործի Հայաստան։ Հուլիսի առաջին 10-օրյակում Գյանջայում տեղակայված խորհրդային 4-րդ բանակի 23-րդ դիվիզիայի ստորաբաժանումները ադրբեջանական օմոնի հետ սկսում են մոտենալ Շահումյանի հայկական գյուղերին, իբր անձնագրային ստուգում անցկացնելու և խաղաղ բնակչության անվտանգությունն ապահովելու նպատակով։ Էրքեջը գրավելու առաջին փորձը խայտառակ ավարտ է ունենում։ Վանգ Լալայանի ջոկատը արժանի հակահարված է տալիս, թշնամին մարտադաշտում թողնում է մի քանի տասնյակ դիակ։ Ադրբեջանի ներքին գործերի փոխնախարար Մամեդովը գերեվարվում է։ Խորհրդային հրամանատարության միջնորդությամբ Մամեդովին ազատ են արձակում։ Հուլիսի 12-ից հարձակումը վերսկսվում է, օդային և ցամաքային զինտեխնիկայի դեմ օրհասական մարտ է ընթանում, նույնն էր պատկերը նաև Բուզլուխ և Մանաշիտ գյուղերում։ Լայնամասշտաբ հարձակմանը հայկական ուժերը չեն կարողանում դիմագրավել, անհրաժեշտ էր կազմակերպել գոնե հայ բնակչության անվտանգ նահանջը դեպի Վերինշեն։ Կամավորական ջոկատներից բացի Էրքեջի համար կռվում էր նաև հայկական բանակի առաջին ստորաբաժանման հատուկ գնդի առաջին վաշտը Ջիվան Աբրահամյանի հրամանատարությամբ։ Ոգևորված Բուզլուխի, Մանաշիտի և Էրքեջի գրավմամբ խորհրդային զինվորները ադրբեջանական օմոնի հետ որոշում են շարունակել գրոհը Վերինշենի ուղությամբ։ Անտարում կապել է տել կարել չի դնային խոտեին։ Չի դնային։ Վանիկ չէ, մետ տղեն ով է ստեղ։ Իրովու գնացել։ Գնացել է։ Երկու տասնյակ մարտիկներով Ջիվան Աբրահամյանին հաջողվում է անել անհնարինը՝ ետմղել ծանր զրահատեխնիկաներով և ուղաթիռներով գրոհող թշնամուն, չկարողանալով դեսանտի չեսնել և ունենալով մարդկային ու տեխնիկական մեծ կորուստներ, թշնամին նահանջում է։ Ես գտնում եմ, որ դա ավելի շուտ ռազմաքաղաքական պարտություն է և ոչ թե Շահումյանցների կամ Ղարաբաղցիների, այլ Հայաստանի քաղաքականության ինչ-որ բացթողումների, ինչ-որ սխալների, ինչ-որ հավակուրության արդյունք է քաղաքական, որը եւ հասցրեց նրան, որ այդպիսի ուժեր, ինչպես ընկերը նշեց, մեկ շաբաթվա ընթացքում փաստորեն ներգրավվեցին խաղի մեջ եւ այդպիսի դաժան ռազմական պարտության հասցրին Արցախի վիշտ։ Երեք անհաջող մահափորձերից հետո Պոլյանիչկոն օգոստոսին հեռանում է Լեռնային Ղարաբաղից։ Մեկ ամիս անց 1991 թվականի սեպտեմբերին Շահեն Մեղերյանի հրամանատարությամբ Եղնիկներ պարտիզանական ջոկատը հետ է գրավում հայկական երեք գյուղերը։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։